Այսօր տոնական օր էր Կոտայքի մարզի Մայակովսկի գյուղի բնակիչների համար։ Թեմակալ առաջնորդ Տեր Առաքել Արքեպիսկոպոս Քարամյան նոցեց գյուղի Սուրբ Գևորգ եկեղեցին։ Գյուղը ձևավորվել է 1800-ականներին, այստեղի առաջին բնակիչները Պարսկաստանից գաղթած խոյեցիներ են եղել։ Սկզբնական շրջանում 7, ապա 40 ընտանիք է այստեղ հաստատվել, հենց այդ ժամանակ էլ մարդիկ իրենց բնակավայրում նաև եկեղեցու կառուցումն են ստանձնել։ Սուրբ Գևորգը 1829 թվականին է կառուցվել, գործել է մինչև 1927 թվականը։ Եկեղեցու ավերումից հետո գողացվել են ողջ հոգևոր գրականությունը, սպասքն ու եկեղեցական իրերը, աքսորվել է քահանան։ 1990-ականներից տարվա մեջ մեկ անգամ, հիմնականում հուլիս ամսին, Տեր Առաքել Արքեպիսկոպոս Քարամյանի օրհնությամբ քահանան պատարագ է մատուցել այստեղ։ Սուրբ Գևորգը, սակայն, օրհասական վիճակում էր և վերանորոգման աշխատանքներն ամբողջությամբ իր վրա է վերցնում տեղաբնակ Արմեն Հակոբյանն, ով արդեն երկար տարիներ է ապրում է Դոնի Ռոստով քաղաքում։ Արդեն 30 տարի է Ռոստովում ապրում եմ, բայց իմ կապերը գյուղից չեմ կտրում, ես դե տուն ունեմ, տեղ ունեմ, ասում փարք, այսօր իմ փոքր տղուն ժամում պետք է մեր Սուրբ Գևորգ եկեղեցում կնքենք, իմ քավորը իմ գյուղացի է, ես իմ հողջրի ծառան եմ։ Բարերարի խոսքով եկեղեցու նորոգության միտքը վաղուց ուներ, շինարարությունը շուրջ 2 տարի տևեց, և գյուղի հիմնադրման 190-րդ տարեդարձին Արմեն Հակոբյանը գեղեցիկ այս նվերը մատուցեց։ Եկեղեցու վերանորոգումից բացի բարեկարգվել ու կանաչապատվել է նաև բակը, տեղադրվել խաչքարեր։ 200 տարի առաջ եկեղեցին կառուցվել է հայ բարերարների կողմից, և մեր հայ բարերարները շարունակում են այս վերանորոգումը։ Եվ արվել է նա, որ հայ ժողովուրդը, մեր հավատքը միշտ մնա մեր մեջ, երիտասարդները Հայաստանից դուրս չգան, իմանան, գան եկեղեցի, խոնարհվեն, որ իմանան այս երկիրը, այս հողը, մեր մայր հողը միշտ էլ մնալու է, միշտ էլ եղել է, միշտ էլ պետք է մնա։ Еще один Божий храм восстановлен с помощью нашего друга Армена։ Եվս մեկ աստոտուն վերականգնվեց մեր ընկերոջ Արմենի օգնությամբ։ Մենք կես տարի առաջ էինք այստեղ, ծանոթացանք եկեղեցու նորոգության փուլերին, պատվիրեցինք խաչքար և այսօր տեսնում ենք, որ ամեն բան լավ է ընթացել։ Շնորհավորում ենք գյուղի բնակիչներին, մաղթում, որ այս մեծ ու լուսավոր իրողությունը, եկեղեցու օծումն ու վերաբացումը, օգնի իրենց, այլևս ունեն մի տեղ, որտեղ կարող են հավաքվել և աղոթել։ Բոլորին եմ ուզում խնդրեմ, ով ինչ հնարավորություն ունի, որ ծաղկացնի, աճացնի մեր Հայաստանը։ Այս ամեն ինչ արվում է ժողովրդի համար, մենք մեր հետ ոչ մեկս ոչ մի բան չենք տանում, 190 տարի այս սիրուն վանքը կայնելա, ինձ թվում է մեր Արմենը էլի մի 192-200 տարվա կյանք տվեց։ Մայակովսկի գյուղը Սուրբ Գևորգից բացի ևս մեկ մատուռ ունի, սակայն այն շատ փոքր է և տեղի գերեզմանոցին կից գտնվելու պատճառով մարդաշատ չի լինում։ Թեմակալ առաջնորդի խոսքով այս եկեղեցու վերաբացումն ուղղակի անհրաժեշտություն էր, հատկապես նաև, որ աղանդավորական խմբերն են սկսել աշխույժ գործունեություն իրականացնել։ Հոգևորական եկեղեցու հոգևոր հովիվն է, իսկ եկեղեցին, որպես քարեղեն կառույց, ամեն մեկը աշխարհիկ մարդը պետք է լինի ավազ, պետք է լինի ցեմենտ, պետք է լինի խիճ, պետք է լինի քար, այսինքն միասնական մենք պետք է պայքարենք։ Ցավոք սրտի այսօր հայ եկեղեցին միայնակ է մնացել իր հոգսերով, իր խնդիրներով, իր պրոբլեմներով։ Բայց ես հայ հոգևորականությունը հիասթափվող չէ, ինչպիսի մռայլ ու վատ օրեր է տեսել մեր եկեղեցին, կգան և պիտի գնան այդ օրերը։ Մերի Հովսեփյան, Վրամ Խանամիրյան, եկեղեցական կյանք։